Շնորհակալություն պարոն Ղալումյան ձեզ այս լսումը կազմակերպելու համար, պարոն Տերտերյան ձեզ որպես բանագնաց։ Իմ հարցը հետևյալն է, պարոն Տերտերյան, արդյոք հոշորացումից հետո համայնքներին տրամադրվող դոտացիայի մասով մեթոդաբանության մեջ, հաշվարկի մեջ փոփոխություն լինելու է թե ոչ, որովհետև մենք բոլորս լավ գիտենք, այստեղ նստած մեծ մասը նախկինում ևս համայնքների ղեկավարներ են եղել, կան մարզպետներ ներկա, կուզեի, որպեսզի մենք ինքներս մեզ այսօր չենք կարող թույլ տալ, որ սխալ ելակետային տվյալներ ներկայացնենք կառավարություն, մասնավորապես ֆինանսների նախարարություն, այլևս այդ բազաները ճշգրտված են, և եթե նախկինում հաշվարկը եղել է բնակչություն և սեփական եկամուտներ, այսօր նույնպես մենք շարունակենք, ապա պետությունից ստացած դոտացիայի չափը անհամեմատ կնվազի, և մեր համայնքների առջև ծառացած խնդիրները հիմնականում կոմունիկացիաների և մյուս խնդիրները մենք դժվար թե կարողանանք լուծել համեմատության մեջ, նախկինում տրված դոտացիան ավելի բարձր է եղել, որովհետև տարբերությունը հաշվարկի մեջ եղել է շատ, այսօր սեփական եկամուտների մասով մենք ճիշտ տվյալներն ենք ներկայացնելու և պետությունից ստացած դոտացիան համեմատաբար նվազ է լինելու։ Ինչպես նաև կցանկանայի ձեր կարծիքը լսել, արդյոք Երևանին տրվող դոտացիան ի նպաստ մարզերի համայնքներին տրվող դոտացիայի հնարավոր է կրճատվել, որովհետև կար մի ժամանակ, որ նման հարց օրակարգում կար, քննարկվում էր ապակենտրոնացման մասով և մարզերի համայնքներին ավելի շատ ուշադրություն դարձնելու հետ կապված, արդյոք հնարավոր է Երևանին տրվող դոտացիայի հաշվին այդ դոտացիան ուղղվի մարզի համայնքներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, իրականում քանի հետաքրքիր հարցադրումներ արեցիք, որոնք որ ինստիտուցիոնալ են։ Նու Երևանի մասով, եկեք Երևանի հարցը քննարկենք այլ հարթակում առանձին, դա կառավարությունում անընդհատ քննարկվում է և համաչափ զարգացման տեսանկյունից ինչ խոսք, որ տենց թեզ կարողա տեղի ունենալ, գոյություն ունենալ, Երևանից ենթադրենք շեշտադրումը ավելի մարզեր տեղափոխելու, մարզերում էլ նույնիսկ դիֆերենցելով հեռավոր համայնքներ, սահմանամերձ համայնքներ և այլն։ Մեր ֆինանսական համարտեսման մասին օրենքը, որը 16 թվականից աշխատում է, ինքը եթե աշխատեր ամբողջ ծավալով, առանց նույնիսկ խոշորացման, ինքը շուրջ 5-6 միլիարդ դրամ Երևանից վերաբաշխում էր դեպի մարզեր, և մարզերում էլ վերաբաշխում էր քիչ թե շատ կայուն համայնքներից դեպի սահմանամերձ համայնքներ ու հեռավոր համայնքներ։ Իսկ մեր ամբողջ ֆինանսական համարտեսման մասին օրենքի տրամաբանությունը դա է։ Բայց դուք բոլորդ գիտեք, որ մենք այդ ժամանակ քաղաքական որոշում կայացրեցինք, որովհետև այդ վերաբաշխման արդյունքում ոչ միայն Երևանում, այլ շուրջ 250 քանի համայնքներում դոտացիան պակասում էր, 250 պլյուս Երևանում դոտացիան պակասում էր շուրջ 7 միլիարդով, 5 Երևան պլյուս 2 միլիարդ են մյուս համայնքներից, փոքր վեդից, Արտաշատից, հա, 7 միլիարդ պակասում էր, բայց 7 միլիարդով ավելանում էր Ուրցածորը, Շաղափը, Նարեկը, Զանգակատունը ու գնանք տենց մեր երկրի բոլոր հեռավոր բնակավայրերով, ինչը մեր կարծիքով տարածքային համաչափ զարգացման համատեքստում էր, և լավ կլիներ, որ այդպես լիներ, բայց մենք մտածեցինք, որ այդ 256 համայնքներում, այդ թվում վեդիում, եթե դոտացիան պակասում էր, ապա ռիսկ կար, որ կփակվի որևէ մանկապարտեզ, որևէ արվեստի դպրոց, իսկ մենք ոչ մի կերպ չէին կարող համաձայնվել, որ վեդիի փայլուն արվեստի դպրոցը կամ Արտաշատի երաժշտական դպրոցը, որտեղ ես պատիվ եմ ունեցել շատ մարդիկ հյուրընկալելու ու տպավորված ընդեղիս ճամփու դնել, որտեղ Արտաշատի երաժշտական դպրոցը ինքը երևի Հայաստանում գոնե այն ժամանակ, երբ որ ես գնացել էի, լավագույններից մեկն էր, պայմանները կարող այդքան լավը չէին, բայց իրականում հետո դա էլ լավացավ,
բայց այնտեղ դասատուներ կային, երեխաներ կային, որոնք կատար Ավե Մարիա էին երգում երեք լեզվով, ես երկու լեզվով լսել էի, երեք լեզվով չէի լսել, Արտաշատում լսել եմ, ես հպարտությամբ եմ ասում, և այն ժամանակ մենք զգուշացանք դրանից, չարեցինք, ու դրեցինք այն մեխանիզմը, որ ֆինանսական համարտեսման մասին օրենքը կգործի 16 թիվը ֆիքսեցինք, ինչքան ենք ստացել, որ չպակասի ոչ մեկի մոտ, այն ամեն տարվա ավելացումները սկսեցինք բաշխել ֆինանսական համարտեսման նոր օրենքով, ինչի արդյունքում ոչ մեկի մոտ 16 թիվի նկատմամբ չպակասեց, ինչ որ բաներ ավելացավ, Երևանն էլ այդ թվում, որտեղ Երևանը եթե 16 թիվը պահում էինք, այն առյուծի բաժին 5 միլիարդ, թե այդ հենց ընդեղ էր, այդ ընդեղ մնաց, այն ավելացումներով Երևանը համարյա ոչինչ չի ստացել այս տարիներին, այսինքն ինքը միշտ դոտացիա ստանում է, հիմի վաղան ինստիտուցիա տալիս, ես ասացի համարյա ոչինչ, ինքը ասում է զրո, որովհետև այն ավելացածը, որ բաշխվում է համայնքների մեջ ֆինանսական համարտեսման նոր օրենքով, Երևանը ոչ մի շանս չունի ստանալու, որտեղ եթե Վեդու մասին ենք խոսում, Վեդին Երևանից հեռու 40 կիլոմետր արդեն գործակից է, եթե խոսում ենք Վեդու համայնքների մասին, ինքը բազմաբնակավայրը արդեն գործակից է, չէ, Երևանը ոչ մի տես գործակից չունի, այս նշանակում է, որ Երևանի պարագայով, եթե ֆինանսական համարտեսման այս օրենքը աշխատի, ինքը չի ստանա, բայց խնդիրը այլ տեղ է, որ եթե չի ստանում 5-7 միլիարդ, ապա ինչ է տեղի ունենում Երևանի հետ, տարբերակ մեկ, ինքը լրացուցիչ եկամուտներ է գեներացնում, տարբերակ երկու, պետությունը մասնակցում է, տարբերակ երեք, ոչ մի բան էլ չի անում, ասում է դու քո ծախսերը օպտիմալացրու կամ ինչ որ մի բան արա, ես ուզում եմ ասեմ, այս թեման միշտ կա ու մենք հիմի գոնե լուծման մեջ դա ունենք, ինչ վերաբերում է ֆինանսական համարտեսման մասին օրենքի փոփոխությանը, ապա մենք արդեն դրա վրա աշխատում ենք, ու փոփոխությունը պայմանավորված է հետևյալ հանգամանքով, որ մենք խոշորացման պարագայում հիմա ունենք արդեն փաստացի խոշորացված համայնքներ. Երբ որ մենք առաջի անգամ, առաջի թե երկրորդ էտապից հետո, ես շատ լավ հիշում եմ, կապանի խոշորացումից հետո, կապանը, եթե մենք այդ 16 թվի բանը հանում էինք միջից, ինքը 500 միլիոն ավել դոտացիա էր ստանում. Մեզ հարց էին տալիս, ասում էին, բա դուք չեք տեսել, որ կապանը 500 միլիոն ավել դոտացիա ստանում, ասում ենք շատ ճիշտ է անում, որ ափսոս, որ ռիսկ չարեցինք այդպես անենք, էլի պիտի անեինք, որտեվ կապանին միացրել էին 25-30 գյուղ, դեպի ծավ գնացող, փոքր գյուղեր, և այդ լրացուցիչ դոտացիան կապանը ստանում էր հատկապես այդ փոքր գյուղերի կոեֆիցենտի հաշվով, և ենթադրվում էր, որ այդ մեծ դոտացիան ինքը կուղի այդ փոքր գյուղերի բարեկեցությունը ապահովելուն, ինչը որ մեծ մասով արելը։ Հիմա ես ինչի ես մանրամասնությամբ ասի, պարոն Սարգսյան, մենք պիտի հիմա վերանայենք ֆինանսական համարտեսման մասին օրենքը, որովհետև հիմա մենք ունենք ռեալ պատկեր, մենք պիտի կարողանանք հասկանալ բնակավայրերի թվի գործակիցը, որ անկասկած պիտի լինի, ինչքանով պիտի աշխատի դրա վրա, մենք ունենք ասենք թե Ալավերդին համայնքը, որ և պատգամավորն է հիմի դրա մասին շատ խոսում, Խեչումյան Սասուն անընդհատ դասում է, ինքը ունիկալ համայնք է, ինքը երկու թաղամաս ունի, որից մեկից մյուս գնալ ավելի կարող է ժամանակատար ու դժվար է, քան թե դեպի Վանաձոր մեքենայով երթևեկելը, այսինքն սենց տարբեր խնդիրներ շատ կան, և մենք մի կողմից գայթակղությունը ամեն համայնքը շատ իդենտիֆիկացնել, բայց այս դեպքում մենք ունենանք 71 տարբեր համայնք, 930 տարբեր բնակավայրերով, մենք պիտի կարողանանք ինչ-որ համախմբում անել, ներողություն եմ խնդրում, այ երեկվա մեր նյութը, ես Աշոտ անպայման պետք է երեկվա նյութը բոլոր համայնքի ղեկավարներին ուղարկի, հետո կտեսնենք ինչ ռեակցիաներ կստանանք, էլի, ինքը շատ հետաքրքիր նյութ է, ինքը թույլ է տալիս համայնքները խմբավորել, այս դեպքում ոչ միայն մեծ համայնքները, հա, ասենք Վեդին ու Արտաշատը իրար հետ համեմատելով, այլ Վեդու գյուղական ինչ-որ բնակավայրեր, Արտաշատի գյուղական ինչ-որ բնակավայրեր, որը կարող է մեզ թույլ տալ նաև այդ գործակիցը կիրառելի դարձնելու, արդեն աշխատում ենք, պարոն Սարգսյան, հետևեք ինչ-որ պայից սկսած բոլորիդ հրավիրելու ենք, այդ ես նկատում եմ համարտեսման մասին օրենքը, որտեղ ձեր բոլորի մասնակցությունը միշտ է եղել այդ օրենքի քննարկմանը, վահանենց հետ ենք ըստ երևույթին անելու Մովսյան, դուք էլ բոլորդ պատեհ պահի ձեզ կուարկենք, խնդրենք, հրավիրենք, կգա կմասնակցեք ձեր գնահատականները կտակ։ Ինչ վերաբերում է տվյալների ճշգրտելուն, շատ լավ նկատեցիք, փայլուն է, որովհետև մեր բազաները հիմա լրիվայլ որակի են, եսի նկատուն եմ կադաստրել համագործակցության արդյունքում, շնորհակալություն իրենց ձևավորված անշարժ գույքի բազաները,
բոլորը տեսնում եք, ես արդեն այս տարի բոլոր հարկերը մուծել եմ հեռախոսով մեր անշարժ գույքի, և բացի դրանից էլ, որ բանը բնակության ռեգիստրն էլ, դե վարչական ռեգիստրը հնարավորինս կոռեկտ է, այսինքն դուք, որ եթե դուք ինչ-որ բան եք ուղում, մենակ դուք չեք ուղում, էլի բոլորն են ուղում, էլ չեմ ասում, որ հիմա մի քիչ անկեղծ եթե լինենք, դուք ոչ մի բան էլ չեք ուղում, ես արդեն ուղված ունեմ, ի նկատ ունեմ կենտրոնական մարմինը, այդ կադաստրներից արդեն վերցնում է, ձեր մասնակցությունը, ձեր սեփական լիազորությունն այդ բազաների վրա, ու դուք արդեն կամած-կամած ոչ թե պիտի տվյալներ տաք, այլ պիտի հետևեք այդ տվյալների ճշգրտությանը և դատական կարգով, աշխատանքային կարգով այդ տվյալները ճշգրտեք, որովհետև ձեր շահադրթվածությունը դրա մեջ է, որ իմ գույքը էժան գնահատված չլինի, որ իմ գույքը հատկապես բազայում ներկայացված լինի, որովհետև դա ձեր գույքային բազայի ավելացումն է։ Իդեպ անելու ենք նենց, որ համայնքները շահագրգռված լինեն իրանց սեփական եկամուտները ավելացնելու, որովհետև հիմա մի քիչ շեղվածություն կա, եթե սեփական եկամուտները ավելանում են, այլ հավասար պայմաններում դոտացիաները նվազում են, դա էլ պիտի չեզոքացնենք, որպեսզի համայնքները մոտիվացիան